Բարև ձեզ դեպի Մեծրինք հաղորդաշարի, հարգելի հեռուստադիտող։ Դեպի Մեծրինք հաղորդաշարը շարունակում է ցուցադրել ZFC-ի կազմակերպած պրոֆեսիոնալ մենամարտեր, կամ եկ MMA կանոններով։ Այս մրցաշարը կազմակերպելու համար հատուկ շնորհակալություն եմ հայտնում Յանեկ Առաքելյանին, Յան ասոցիացիայի հիմնադիր, Կապան քաղաքում մարտարվեստների զարգացումով է զբաղված նա։ Յանեկ ջան, ողջուններս։ Իսկ այսօրվա իմ հյուրն է թայլանդական բռնցքամարտի մարզուհի գեղեցկուհի Սյունե Բարսեղյան։ Ողջույն Սյունե։ Ողջույն Էրիկ, շատ շնորհակալ եմ, այսօր ես էլի եկել եմ իմ հարցերի պատասխանները ստանալու համար։ Էրիկ, տեսեք, քանի որ մենք գտնվում ենք պատերազմական շրջանում, ամեն դեպքում մենք այդ երկիրն ենք ցավոք, ինձ հետաքրքրում է։ Տեսեք, մենք գիտենք, դուք գիտեք, որ սպորտը պատերազմում բավականին մեծ դեր ունի և շատ պետք է նաև։ Ուզում եմ դուք բացատրեք ավելի շատ, ինչու մարզիկները գնան պատերազմի, կամ ինչու պատերազմի մասնակիցները ունենան սպորտային որոշակի գիտելիքներ գոնե։ Գիտեք ոնց, 20 թվականի պատերազմին մասնակցելով հասկացա, որ սպորտը ինձ օգնեց, որ ես կարողանամ, կարճ ասեմ, տեղափոխություններ, հա, այնտեղ գործողության ժամանակ ավելի հմու տեսանում, քան ոչ սպորտսմեն է, եւ մարմինը չի խեղճանում նման լարվածության ժամանակ, արդեն ադապտացված է, կարողանում ես վազել, կարողանում ես ցատկել, կարողանում ես ամեն ինչում անցնել, որովհետև դու երեխան, որ ծնողը ընդհանրապես երեխային սպորտի է տալիս է առաջինը մի նպատակով, որ նա ճկուն լինի, նա այդպիսի իրավիճակներում պատրաստ լինի։ Այո, սպորտը օգտում է նման վիճակներում միշտ։ Դե, հաջորդ հարցը։ Ցավով պիտի նշեմ նաև, որ ունենք մարզիկներ, որոնք որ պատերազմից հետո չեն վերադառնում իրենց մարզաձևերին, չեն ուզում պայքարել։ Ինչպես ուղենք այդ սխալը։ Պատերազմը մարդու նույնիսկ ճակատագիրն է փոխում, հա, ապրելակերպի նկատի ունեմ, բայց այն սպորտսմենը, որը կարողանում է դահլիճ մտնել պատերազմը տենալուց հետո, օրինակ ես պատերազմից հետո իմ առօրյան, որ անցնում է, չգիտեմ, տարբեր լարվածություններով, բանը գալիս եմ, մտնում եմ դահլիճ, երեխաների այդ մարզում, անձամ մարզվում, կարծես բացասական բոլոր ամեն ինչը մեջից է դուրս է գալի, ու դու մյուս օրը նոր կյանք ես սկսում, պետք է կարողանա սպորտսմենը պատերազմից հետո էլ մասնակցի իր բռնաշ ճանապարհը, չպետք է կանգ առնի, դա կարելի է համարել ինչպես գնացել ես բանակ, եկել ես ու տեսել ես այն, ինչ որ տեսել ես պատերազմում, ու պետք է բանակից հետո շարունակես սպորտը։ Իսկ գուցե կարիք կա հոգեբանական աջակցության մարզիկների։ Դահլիճը դա բուժում է, ես այդպես ասեմ, պատերազմից հետո մեզ մոտ էլ, իմ մոտ էլ հոգեբաններ եկան, կարիք ունեք, ասի չէ, ես սպորտով զբաղվում եմ, իրանք ասեցին, հասկացանք։ Եվ հաջորդ հարց։ Երբ որտեղ էիք պատերազմի ժամանակ եւ որտեղ էին հետաքրքրում է շատ ֆեդերացիաների նախագահները, սպորտում մեծ դեր ունեցող անձինք։ Ես անձամբ եղել եմ Մարտակերտի շրջանում, կարճ ասեմ, բոլորին հայտնի լեգենդար post են ասում, քանի որ ինքնագլուխ պահեցինք, հա, կարճ ասեմ դրա մասին, իսկ մնացած ֆեդերացիայի նախագահները, մարզիչները, մարզիկները, մեծերը, ինձ թվում է բոլորն էլ եղել են, իսկ ով էլ չի եղել, հաստատ գիտեմ, թիկունք է պահել, որովհետև չեմ պատկերացնում իրանց մասնակցությունը չլիներ թե 90-ականներին, թե 16 թվականին եւ թե 20 թվականին։ Իմ կարծիքով բոլորն էլ ամեն մեկը ինչ որ բանով օգուտ է տվել, նորից եմ ասում, կարողա չի գնացել առաջնագիծ, բայց թիկունքը ապահովել, որը շատ կարևոր էր։ Այսքանը։ Դե ինչ, Սյունեի սուր հարցերից մի քիչ վախենում եմ, հույսով եմ կարողացա տակից դուրս գամ, շնորհակալություն Սյունեին, ես ուզում եմ տեղեկացնեմ, որ մեկնաբանությունը կդիտեք հենց տեղում, Կապան քաղաքում, որը կվարենք ես եւ Սյունե Բարսեղյանը, դիտենք մենամարտը։
Ես Սյունենեմ Բարսեղյան, մարզական լրագրող, ֆոտոլրագրող եւ բավականին մեծ պատասխանատվություն ունեմ վարելու MMA կամ Meg Box մրցաշարեր այս պահին մեջ հայրենակի ջյուրի Սակունցը կմենամարտի Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկ Մոեն Ղասեմիի հետ այս պահին մենք կդիտենք box մարզական լրագրող լինելու հետ մեկտեղ, նաև ուզում եմ նշել, որ մարզվել եմ MMA և կամեք սպորտաձևերով, սակայն բոքս որպես այդպիսին չեմ ուսումնասիրել և եթե թույլ տամ սխալներ, խնդրում եմ մոտենալ ոչ լուրջ. Ամեն դեպքում սկսում ենք մրցաշարերը, տեսնում ենք ռեֆերին փորձում եմ մարզիկներին ցուցումներ տալ։ Այս պահին նաև ներկայացնեմ ևս Յուրի Սակունց, Կարմիր Անկյան մարզիկ և Կապույտ Անկյան մարզիկ Մոեն Ղասեմի։ Ի դեպ ասեմ, որ մեր մարզիկը, կարծում եմ, որ իր գիտելիքները և իր մասնագիտությունից և սպորտից բավականին շատ են և դա երևում է արդեն բավականին պրոֆեսիոնալ մոտեցում ցուցաբերեց, իրականում բոքսում սովորաբար զննում են մարզիկին, մրցակցին, բայց այստեղ իրանցի մարզիկը ևս գրոհում է, իրանցի մարզիկը բավականին պատրաստվածություն ունի, համեմատաբար հայ Bye.
Երկրորդին ներկայացնեմ եւս մեկ անգամ Կապույտ Անկյան մարզիկը Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկն է Մոին Ղասեմի եւ Կարմիր Անկյան մարզիկը մեր հայրենակից Յուրի Սակունցը ամեն դեպքում մեր հայրենակիցը կարծես թե ավելի կտրուկ հարվածներ է հասցնում Գոհունակությունը տեսնելով կարծում եմ, եթե անգամ սպորտից ոչ մի գաղափար չունեցող մարդ այստեղ նստած լինի, պարզ է դառնում, որ հայ մարզիկը ավելի է գոհացնում իր մարզիչներին, քան հակառակ կողմի մարզիկը. Ռեֆերին տալիս է ցուցումներ, կարծում եմ Ապսոս այստեղ կամ մեկ կամ Մուայ Թայ մարզազներ չեն, քանի որ կլինչ բռնվածքը շատ կօգներ մարզիկներից որևէ մեկին, սակայն բոքսում նման հարվածներ հասցնելը ավելորդ է եւ չի կարելի։ Ինչ-որ անհամաձայնություն է տեղի ունենում հենց այս բանին։ Բոքսի մեջ շատ կարևորը, որ երկու մարզիկներն էլ մենամարտեն հենց կենտրոնում, ռինգի ներսում, այլ ոչ թե կողային հատվածներում։ Հարվածները հասցնում մեր հայրենակիցը, որոնք իրեն կբերեն բավականին միավորներ ամեն դեպքում։ Հայ մրցավարները, կարծում եմ հայ մարզիչները, կարծում եմ, որ գոհ են իրենց մարզիկից, եթե անկեղծ ես նույնպես կարծում եմ մյուս ռաունդը արդեն, վերջին ռաունդում արդեն պարզ կլինի, եթե Յուրին այսպես շարունակեց, կարծում եմ հենց նա էլ կլինի այսօրվա բոքսի հաղթողը։ Մարզիչները ցուցումներ են տալիս մարզիկներին, եթե ամեն դեպքում
ակում կողքից նայելով ավելի հեշտ է թվում, ավելի հեշտ է նկատում ցանկացած սխալ։ Երորդ և թերևս որոշիչ ռաունդ եմ է սպասվում և կարծում եմ, որ այստեղ բավականին մեծ առավելություններ ունի այս պահին հայ մարզիկը։ Ես կողմնապահություն ընդհանրապես չեմ անում, եթե նկատեցիք, սակայն մեր մարզիկ ամեն դեպքում միավորներով առաջ է և կարծում եմ, որ երրորդ ռաունդում, եթե նա կարողանա պահպանել իր միավորները, մենք կդառնանք այսօրվա հաղթողներից մեկը և հույս ունեմ, որ մենք այս մենամարտով չենք սահմանափակվի։ Ես արդեն գծորոշել եմ, որ Յուրին մեր հաղթողն է այսօրվա։ Սիրելի մարզասերներ, ուզում եմ եվս մեկ անգամ հիշեցնել մեր Կարմիր Անկյան մարզիկ Յուրի Սակունցը և Կապուտ Անկյան Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկ Մոյի Ղասեմին։ Իդեպ նախորդ մրցաշարերին այս մարզիկին մի քանի անգամ եվս հանդիպել եմ և նա բավականին պատրաստվածություն ունի։ Մեր մարզիկները հոգնել են, Յուրին այլևս կարծես, թե հրաժարվում է պայքարել։ Իսկ հանդիսատեսի շրջանում կան անհամաձայնություններ և հուսանք այս ամենը այդքան էլ լուրջ չէ և մեր մարզիկները չեն կոտրվի, ամեն դեպքում կշարունակեն պայքարել ինչպես և պայքարել են մինչ այս պահին։ Կարծես, թե Կարմիր Անկյան մարզիկը Յուրին այդքան էլ չի ուզում պայքարել կամ էլ արդեն ուժերը չեն բավականացնում, բայց մեզ պետք է այս վերջին որոշիչ ռաունդում պետք է, որ նա պայքարի, քանի որ միավորների Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկը փորձում է հայացքներով ամեն դեպքում կոտրել Յուրին, բայց հայացքներն են, որ մեզ պետք է կոտրեն։ Մրցավարը ցուցումներ է անում, կարծես թե մարզիկները ամեն դեպքում թույլ են տալիս սխալներ, բայց դրանք այդքան էլ կոպիտ չեն։ Հաշված վարկյաններ և որոշիչ կլինի արդեն։ Մենամարտը չի ավարտել, սակայն որոշիչ հարվածներ են հայ մարդիկի համար, կարծում եմ սրանք նրանք կոգնեն։ Ես ուզում եմ այստեղից գոռալ, որ Յուրի ոչինչ վարկյաններ են մնում ընդամենը, դու պետք է պայքարես, սակայն սպասենք։ Ինչպես տեսնում եք, փորձում եմ կարողանալ հաղթահարել և ուզմունքս և լարվածությունս և փորձում եմ մեկնաբանել մեր մարզիկների մենամարտը, ուսով եմ կստացվի, շատ չեք դատի, ամեն դեպքում հիշարժան է և կարևորը շատ հետաքրքիր մենամարտ է սպասվում ես և կարծում եմ մեր մարզիկները թերևս հոգնած են, բայց կկարողանան
պայքարել մինչև հաղթանակ։ Եվ հույս ունենք պայքարի մեր հայ մարզիկը։ Կողմնապահություն եմ անում, ներողություն եմ խնդրում, բայց ստիպված եմ։ Սպասենք շարունակությանը, կարծում եմ։ Round, մեր մենամարտը դեռ չի ավարտել, վերջին որոշիչ round-ն է եւ կարծում եմ մեր մարզիկները կհաղթահարեն իրենց հոգնածությունը, քանի որ արդեն կոնկրետ որոշիչ է։ Միավորներով կարծես թե երկուսն են հավասար, ինչ եմ կարող այս պահին ասել, ով ունի առաջնային հաղթանակի հնարավորություն, ով ունի, սակայն հույս ունենք, որ կհաղթի արդարությունը եւ երկու մարզիկներն էլ իրականում ըստի արժանի են հաղթանակի, քանի որ երկուսն էլ կոնկրետ պայքարում են դրա համար եւ Կապույտ անկյան մարզիկը Իրան Իսլամական Հանրապետության Մոին Ղասեմի եւ Կարմիր անկյան մեր հայրենակից Յուրի Սակունցն են 4-րդ ռաունդում։ Այս պահին մենամարտը շարունակվում է։ Yeah.
ինքի մոտ, քանի որ երկու մարդիկներն են, իրոք ուժեղ են և ունեն հարվածները, կարող են որոշիչ լինել այս անգամ։ Եվ դատելով դահլիճի ուրախությունից և ծափերից, կարծում եմ, որ մեր մարդիկը հաղթել է և մենք ամեն դեպքում արժանի ենք դրան, մենք արժանի ենք հաղթանակի։ Ձերքում են արդեն որոշված խաղաթղթերը և սպասենք, եթե ես այս անգամ ճիշտ լինեմ և հաղթի մեր հայ մարդիկը, կարծում եմ, որ ես ամեն դեպքում գիտելիքներ ունեմ բոքսից, տեսնենք։ Ես հենց հիմա ինձ փորձում եմ հանգստացնել և ասել խնդրում եմ, պետք է ամեն դեպքում տեղի չտալ հույզերին և այս անգամ որոշիչ պահեղ սպասենք։ Մեր մարդիկը կարծես թե ջղայնացած է ամեն դեպքում։ Դե ինչ, Սյունե, դիտեցինք, ինչպես տեղի ունեցավ մենամարտը, Յուրի Սաքունց և Իրան Իսլամական Հանրապետության ներկայացուցիչը, մի երկու խոսքով ամփոփենք։ Էրիկ, մենամարտի հաղթողը մեր հայրենակից Յուրի Սաքունցն էր, ով բավականին ուժեղ մարզիկ է իրականում, ռեկորդակիր է, քառակի ռեկորդակիր է, Գինեսի ռեկորդակիր է, ավելին ասեմ, շատ ուրախ եմ իրոք հաղթանակի համար, բայց հարց ունեմ, տեսեք, նշեցի, որ նա բավականին առաջընթաց ունի, մանավանդ իր տարիքի երիտասարդի համար, բայց ցավալին այն է, որ այսպիսի տղաները չունեն հովանավորներ, այսպիսի մրցումները չունեն հովանավորներ։ Ահա, ահա, շատ սուր հարցերից է, բայց Սյունե, ասեմ, հովանավորները կառաջանան այն դեպքում, երբ որ կազմակերպիչը, հա, լիարժեք մաքուր կարում են աշխատել։ Ես հույսով եմ Կապան քաղաքում Յանե Կարաքիլյանի մոտ կլինեն վաղթե ուշ այն մարդիկ կապանցիները, կնկատեն Յանեկին, քանի որ Յանեկը շատ ճիշտ է աշխատում ու կառաջանան կապանցիներ, որ կուզեն Կապան քաղաքում շուշուտ լինի մրցաշարեր, և կապանցիներին եմ դիմում, այո, ուշադրություն դարձեք Յանեկ Առաքելյանին, քանի որ նա մարտարվեստն է զարգացնում ու Հայաստանի դրոշն է բարձրացնում արտ երկրներում, ուրիշ Սյունե, հուսանք արդեն ինչ-որ բան կփոխվի։ Դե ինչ, եթե այսօր այսքանը, Սյունեին մի հարցել, ես տամ, Սյունե, ինչ ի՞նչ Սյունե։ Օ, կապված անվանս հետ պարտորեն պետք է նշեմ, որ Սյունեն եղել է Սյունիքի ամենահզոր իշխանուհիներից, ով իր կյանքը զոհեց և գլխատվեց հենց իր սիրած Գագիկ երկրորդ թագավորի գերեզմանին, հանուն Հայաստանի։ Հասկանալի է, շնորհակալ ենք քո ծնողներին այդպիսի անուն կերտելու համար քեզ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ 22:50 դեպի մեծ ռինգում։